Սոլակ Մուրքե Գալստյան, Միհր թատրոնի գեյաստական ղեկավար, մենք հիմա իրականացում ենք ասանք անանք փառատոնը, մի շարք կառույցների հետ համատեղ, եւ փառատոնի հիմնական խնդիրը կայանում է նրանում, որպեսզի հայ իրականության մեջ ավելի նոր ձևով ներկայացնենք սիրահայ համայնքը։ Փառատոնը անցկացվում է DVE International կազմակերպության աջակցությամբ եւ այսօր մենք փառատոնի շաբաթօրյակն է։ Մենք խնդիր ենք տեսնում, որպեսզի բոլորովս իրար հետ անենք շաբաթօրյակ անապատական հրապարակում, մաքրենք մեր սիրելի մետրոպոլիտենի դիմացը, որտեղ մենք այստեղ ենք ապրում, մենք ենք այս երկրի քաղաքացիները եւ պարտավոր ենք, բացի նաեւ պահանջենք նաեւ մեր պարտքը որպես քաղաքացի իրականացնել։ Բացի սիրահայ Հալեբ համայնքի հետասարդներից, այսօր մեր հետ են դեպի հայք համավորական կառույցի, որը նույնպես թուրքահայեր են ամբողջ աշխարհից, այսինքն դուք տեսնում եք հիմնականում ում որ տեսնում ենք, սրանք մարդիկ են, որոնք ամբողջ աշխարհից եկել են Հայաստան, ու հիմա համատեղ ուժերով մենք մաքրում ենք հանրապետության հրապարակի կենտրոնը։ Ես մի անգամ նշեմ, որ շատ կարևոր է, որպեսզի ամեն մեկս մի փոքր բանով աջակցենք, որպեսզի մեր քաղաքը ավելի մաքուր լինի, մեր քաղաքը լինի ավելի բարեկեցիկ, ոչ միայն պահանջենք իշխանություններից, այլ մենք ամեն մեկս աղջիկցենք գետին։ Նշեմ, որ ասանք անանք փառատոնը սկսվել է 3 եւ ինքը դեռ կշարունակվի մինչեւ ամսի 26-ը։ Մենք ունենք հսկայական քանակի տարբեր միջոցառումներ, սկսած մանկական միջոցառումներից, մինչեւ մեծ համերգներ, ցուցահանդեսներ եւ հենց հիմա ճարտարապետության թանգարան ինստիտուտում տեղանունում գանձերի ցուցահանդես Արևմտյան Հայաստանից դեպի Սիրիա տեղափոխված գանձերի լուսանկարները եւ ձեռագործ գանձեր, որոնք տասնյակ տարիների պատմություններին են։ Բացի դրանից մենք այստեղ շաբաթօրյակից հետո կունենանք ցուցահանդես, որը կպատմի Սիրահայ համայնքի ճարտարապետական մշակույթը, թե ինչ կառույցներ են եղել եւ ցավոք սրտ այդ կառույցները արդեն ոչնչացվեցին։ Հենց որ հիմնականում մենք ունենք շատ բազմաբովանդակ նախագիծ, որը կոչվում է ասանք անանք փառատոն։ Ուրեմն ցուցահանդեսը այս տարածքում է կատարվում։ Ցուցահանդեսները մի քանի տարածքում են կատարվում։ Մենք ունենք հենց այստեղ ցուցահանդես, ունենանք եւ այգում ցուցահանդես, եւ նաեւ ունենք ճարտարապետության թանգարանում ցուցահանդես։ Եվ կընտրեն այն ներկայացնիկ աշխատանքները, պատերի մաքրում եւ այլն։ Ուրեմն հիմնականում ուզում ենք, որ այս աղակալված իրավիճակը փոխվի, որպեսզի եթե մենք դուս ենք գալի մեր սիրելի մետրոպոլիտենից, նաև շնորհակալություն մետրոպոլիտենին, որը մեզ շատ աջակցում է մեր բոլոր միջոցառումներում, մաքուր լինի, գեղեցիկ լինի, հետո ամբողջ տարածքը վերևի նաև կմաքրենք, այսինքն այս փոքր տարածքը, որը շատ բանուկ է, շատ աշխուժ է, փորձենք լինի ավելի մաքուր, հենց անենք, որպեսզի եթե դու դուս ես գալի, մենակ հաճելի հոտերս գաս։ Ես Անիմոն ջանն եմ, Հալեբ ԳԵ-ի պատանեկանի պատասխանատուներից եմ։ Մենք փորձում ենք Երևանը մաքրել մեր միջոցներով, որ Երևանը ավելի սիրուն դառնա եւ ավելի հասանելի բոլորին։ Նպատակը Երևանի ամենասիրուն տեղերից մեկը, որ դժբախտաբար շատ լքված էր, մաքրելն է, վերածել ավելի հետաքրքիր, ավելի հաճելի վայրի, որից հետո ըստ գլուխներից կախվելու են նկարներ, ցուցահանդեսը լինելու բացօթյա այստեղ, որը տևել է մինչև փառատոնի վերջը, ամսի 26-ին։ Նաև ինչու եք մաքրում Երևանը։ Երևանը մեր քաղաքն է, որովհետև Երևանում մենք արդեն ապրում ենք, լինի պատերազմի պատճառով եկողները, լինի կամավորները, լինեն նրանք, ովքեր արդեն ստեղ են ծնվել, մեծացել, բոլորս ստեղ ենք ապրում, ու ես արդեն դարձել եմ կամ արդեն եմ եմ քաղաքը ու հպարտականությունը կանում։ Երիտասարդները այն ինչ որ անում են, բոլորս տեսնում ենք, շատ գովելի է, նախաձեռնությունը իրանց կողմից է եղել, մետրոպոլիտենը հանձնաստանորենի միանշանակ հավանություն տվել է այդ դրությանը, այսպես ասած, իրենց նախաձեռնությանը, եւ մենք էլ մեր կողմից հնարավորինս փորձում ենք աջակցել իրենց։